Սրճարանիցդ հեռու պատերազմն է, իսկական կռիվ ու մահ։ Դու սուրճդ ես խմում, իսկ նա իր սեփական արյունը։ Սրճարանիցդ այն կողմ իսկական զուգահեռ իրականության մեջ տղերքն են, քեզնից քիչ ապրած, քո կեսին չհասած, բայց քեզնից առավել հարուստ ու ողջ։ Մեռածը մենք ենք մեր սրճարաններում։ Մեր հայրենիքը էսպրեսսոն է, խնդիրը ուժ բերեցինն է, իսկ իրական խրամատում վառոդ են խմում։ Խնդիրը մինչև վերջ պահելն է, չուշացնելը։ Զինվորները կռվում են, որ քո կոֆեն շուտ բերեն։ Մենք խոսում ենք վերլուծում, փիլիսոփայում, քաղաքական գնահատականներ տալիս, լարվում, լացում, բողոքում, չքնում, թերթում, կարդում, պոստեր անում, իսկ պոստերում կռիվ է։ Իսկական։ Կասեն ինձ հիմա, հա, բայց բոլորը չեն զինվոր ու պիտի կռվեն, սա էլ մեր դաշտն է, մենք էլ մեր դաշտի զինվորներն ենք, կասեմ, այո, իրավացի եք, բայց երբ իսկական մարտը կռվում է, բոլորս տեղերում պիտի դառնանք։